Բարև բոլորին, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ այս ցանցը, որը կարող եք գրել որպես տոպ, կարող եք գործել որպես շարֆ նաև, ինձ թվում է նաև ժակետ երկար, ինչու չէ, շատ գեղեցիկ կլինի, այսպես։ Ես գործել եմ սա 5 համարի շուղով, որպիսի լավ երևա, ինքը բավական մեծ ցանցեր են, եթե փոքր շուղով գործեք, արդեն մի փոքր կտարբերվի։ Նախշը բաղկացած է 2 օղակից և 4 շարք բարձրությունից։ Հավաքում ենք մոտավոր երևի 10 օղակ, երկու, չորս, վեց, ոտ, ունը և տաս, և երկուսը անկյունների համար։ Առաջին շարքը միայն գործում ենք ուղիղ։ Երկրորդ շարքը գործում ենք 2-ական, ամբողջը, այսպես հենց թարս կողմից սովորական վերցնում ենք երկուսը, միասին գործում ուղիղ, ամբողջը, այսպես, երկուսը միասին վերցնում ենք և գործում ուղիղ, կրկին սա, և վերջինը։ Երորդ շարքում առաջինը հանում ենք 1 թել, 1 ուղիղ, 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 և վերջինը։ Չորորդ շարքը գործում ենք ամբողջը թարս։ Մեր նախշը այսքանն է։ 5-րդ շարքը գործում ենք ինչպես որ առաջին, ամբողջը ուղիղ։ Եվ այսպես շարունակում ենք կրկին 4 շարք, ամեն նախշը բաղկացած է 4 շարքից, ամեն 5-րդ շարքից սկսում ենք սկզբից, ինչպես որ առաջինը։ Եվս մեկ շարքել, մեկ նախշել, հա, այսպես, երկուսը միասին, չեք ուղում, սրանք, մեզ պետք են, որ իրանք թարս դիրքի լինեն, երկուսը միասին։ Եվ վերջինը թարս։ Սա նախշն է, ինքը բավականին հեշտ է գործվում, գործեք, գրեք, շուտով աշուն է, ինձ թվում է շատ գեղեցիկ կլինի նաև ժակետներ,
տեսել եմ, որ նորաձև է գալիս, ցանցային, երկար, մինչև ծունգ և ծնկից էլ մի փոքր ներքև ժիլետները, այնպես որ թեկուզ ժակետները և այսպես ցանցային, նաև հելունով։ Այնպես որ գործեք և գրեք, իսկ այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Պակա։